Daramda, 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 daramda. Gham yadgesh chemi, tamadam, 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 tamadam. Dam tata, dat mata, daswata. Surneli dam goeba tamadata. Dashin ze otsnebas khandakhan karswata, karswata, karswata. Վարդեպից չկնեմ են խանդախան, չի տեպից ուստուրեն են գանդական, պարդակ է եշվը պարդանդատան, դամադան, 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 դուք է ծարիս, դուք է թոս, դուք է ծարվինս, էրդ խելաց, ամաղան, ամաղան, ժտեմ, միտ խարի մեծ մադան, սադախա, սադախա, Садаха, Дауберти, Вайсши, Авадвар. Тумеце, аканде Садаха, ту че ми оцнеба, дакдев да оцнеба цхелши че Агаберта. Дамадам, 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 дарамда, дарамда, дарамда. Ну ту, Արիս շից դախամ դարաղաց մինը դոտա առադա, սիցոցխովես, սիղարվ զանդարդան կարսվադա, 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 դամայից մեսիս մրյախլախ, սադախ, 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 դու չէ մի ոցնեպը, դագդելդը, խմակամ է միտխարի ռամետը, ոցնեպա, ոցնեպիտ, դաբերդը, դախամդը, կատերդը, կատերդը, մետավի պատիվ, դա այդսա ոդեսի գալակը տիոնի, ավուղեպելի պոեզիս, ջերբասը դիոնի, մետավի պատ է ծիխը սիմա գրիոտես դա էցա, միսնան սխուրևպսկի դղեմդ է վերավին վերսատ գայքցա, գադաչի մուղա զեցիս մոնցուալի կավկասիոնի, խոլոդ շուբիլի, խոլոդ էրթիա գալակը դիոնի, դա ուպատ Քարդուլի սիտղովիս ուկանասկնելի բակարատիոնի, զղոյպից թու դաշարը, ալագ այղ ես թու բախտարիոնի, առաղեբ ուղլա, աղղեբելի գալակտիոնի, իկնեբ ամոշրես, կեղնա դերթի զոգջեր ռիոնի, արդայիլվա դավուլևելի, Գալակատիոնի, գալակատիոնի, գալակատիկի դանի, թավս դավու ծինցին էպս, չայի հիտ-հիտ էպս, էրդ խելած դա, լեկսատի ծվեն էպս, շեն գալակատիոն, շեն գալակատիոն, շեն գալակատիոն, Polychronion, Polychronion.